Ողջույն բոլորին սիրելիներս, այսօր եկել եմ միասին պատրաստենք սուպեր շոկոլատե և կոկոսային խմորեղեն, այսինքն կպատրաստելու ենք բաունտի։ 3 ձվին ավելացնում ենք շաքարավազ եւ մի լավ հարում ենք։ Զանգվածը պետք է լավ փրփրի։ պր Այնուհետև մածունի վրա ավելացնում ենք 1 թեյի գդալ սոդա, լավ խառնում ենք ու մածուն ավելացնում ենք ձվի զանգվածին։ Այստեղ ավելացնենք նաև 1 ճաշի գդալ թթվասեր եւ մի փոքր բուսայուղ։ Ստացվածը նույնպես լավ հարում ենք։ Որից հետո ճոլ պրոդուկտները սկսում ենք խառնել իրար։ Այուրի վրա ավելացնում ենք կակաո, փխրեցուցիչ եւ վանիլ։ Ճոլ պրոդուկտներն ավելացնում ենք ծավի մասսաի եւ խառնում ենք ձերքի օկնության բարձեն ներքևից վերև շարժումներով ստացվում է այսպիսի խմոր, որից հետո վրան ավելացնում ենք 1 թեյի գդալի չափով քացախ, որը կօգնի, որպեսզի բիսկվիտը ավելի լավ որը եւ ավելի փքուն ստացվի։ Խմորը տեղը փոխում ենք կլոր կաղապարի մեջ եւ թխում 180 աստիճանի տակ մոտ 1/2 ժամ։ Դա ստոկում ենք ճոփիկի օկնությամբ Ու դուն ու մենք որ պիսի բિસ્կվիտը լավ սարի։ Այդ ընթացքում պատրաստում ենք կրեմը։ Փափուկ կարակը լավ հարում ենք, եւ քիչ-քիչ ավելացնում ենք խտացրած կաթ ու շարունակում ենք հարել, մինչեվ ստացվի մեր կրեմը։ Խտացրած կաթն ավելացնում ենք այնքան, մինչեվ քաղցրությունը մեզ բավարարի։ Արդյունքում ինձ մոտ ստացվում է այսպիսի կրեմ, որից հետո մեջն ավելացնեմ փափուկ կատնաշոր, ինձ մոտ փափուկ կատնաշորը կոկոսի համով է, դուք կարող եք վերցնել սովորական փափուկ կատնաշոր կամ կարող եք փոխարինել 마սկարպանը տեսակի պաներով, որից հետո կրեմի մեջ ավելացնում am կոկոսի փաթիներ ու նույնպես լավ խառնում ենք։ Տորտը հավաքելու ենք, ուրեմն են այն նույն կաղապարի մեջ, որի մեջ վրդ որ թխել ենք։ Որպես прапитка ես օգտագործելու եմ կոկոսի կաթ, դուք կարող եք օգտագործել սովորական կաթ։ Նշեմ, որ ビスквиտը պետք է բաժանենք երկու բարակ շերտի, որpիսի հետո կտրելու ընթացքում ビスквиտի եւ կրեմի հաստությունը, այսպես ասած, իրար հավասար լինեն եւ ավելի գեղեցիկ ստացվի։ Կրեմն ավելացնում ենք առաջին շերտի վրա ビスквиտը, լավ տարածում ենք, հավասարեցնում ենք ու երկրորդ շերտ ビスквиտով փակում ենք։ Եկրո շրբ պիսկովիտը նույնպես թրջում ենք կոկոսի կաթով, որից հետո հալեցրած շոկոլատ ենք ավելացնում դրան, լավ տարածում ենք ու մեր տորտիկը տեղափոխում ենք սառնարան մի 3-4 ժամով։ Եվ վերջում էլ շատ համեղ տորթը պատրաստ է։ Անչափ փափուկ, համեղ եւ սուպեր շոկոլատե։ Անպայման փորցեք, պատրաստեք ու ինձ գրեք հավանեցիք արդյոք թե ոչ։ Ոչ մրանակ բաժանորթագրվել սեղմել լեյքի կոճակը կամ դիզլեյքի կոճակը եւ թողնել կոմենտարներ կոմենտների բաժնում Սիրում եմ բոլորիդ կհանդիպենք